իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ ասեց, ես մեռնեմ, Վարսավիրիսը հետս կթաղեք։ Իմ կնիկը այնքան գլամուրնի է, որ հարևանի թաղմանը իր սպիտակ կոշիկները բռնցել էր հարևանի սփռտնած դեմքի հետ։ Ես մրսում եմ, հետևիցս քամի ապճում։ Հազար կնեհեք, էլի մենք մեր ավիաընկերությունը, ամբողջ ազնակազմը, տերերով, ձեզնից ներողություն են խնդրում։ Ինչու՞ նա ուղղակի վթարա տեղի ունեցել։ Սամալյոտի կեսը պոկվե ընկելա, դրա համար էս տեղից փչում է։ Հաջորդ երգը պատկերացեք, երգ հենց նոր խաղատնից դուրս եկած տղու մասին։ Ուշ է հիմա, չեմ գնա տուն, համ շատ ուշ է, համ չունեմ տուն,